ոնց պատահեց, որ որոշեցիր մանկուց է սիրել, երբեմն այդպես է լինում, որ փոքր տարիքից տարվածությունը առաջանում դեպի այդ մասնագիտությունը։ Այդ հետաքրքիր է քո պարագայում ոնց է տեղի ունեցել այդ հանդիպումը կինոյի մեծ աշխարհին։ Քանի որ չէի ծնվել Երևանում ու մարզից եմ, մեր մոտ իրականում դպրոցում եւ ընդհանուր շրջապատում մեծ հաշվով 3 մասնագիտություն կար։ Այդ բժշկություն, տնտեսագիտություն եւ իրավաբանություն։ Ու այն ինչը ես սիրում եմ, ես չգիտեի նույնիսկ այդ որտեղա, որ գոյություն ունի, որ դրան համապատասխան համալսաններ եւ այլն։ Իսկ սերը ես ու մորաքրոջ աղջիկներ, մենք Երևակայում էինք, որ ֆիլմ ենք նկարելու, որ կարողանանք պատմել մեր պատմությունը։ Իսկ մեր պատմությունը այդ երկրաշարժ պատմությունն էր, Սպիտակ քաղաքի, ու մենք կարծում էինք, որ ինքը լսված չի ու մենք պետք է ամեն ձև այդ հնարավորությունը ստեղծենք, որ մեր շրջապատի այդ մարդկանց այդ պատմությունը լսելի դառնան։ Այդ ժամանակից ինձ թվում է տենց շատ խորը կապվածություն կար ու հավատ կար այդ կինոգործիքի նկատմամբ, որը որ ձայն էր տալու այն մարդկանց, որոնք կարծես թե անտեսանելի էին։ 8:30 հաղորդումը կար Զավեն Բոյաջյանի, ու ես միշտ նայում էի այդ, ու այդ շատ ուշ ժամ էր, ինձ տնեցիները բոլորը քնած էին եւ ինձ պետք է ստիպում էին, որ ես էլ պետք է գնամ քնեմ, որովհետեւ հաջորդ օրը առավոտյան շուտ դպրոց պետք էր գնալ։ Բայց ես հիշում եմ, որ նույնիսկ կանգնած էի նայում, որ հենց արթնանալ արագ անջատեմ ու փախնեմ, որտեվ այդ ժամանակ նույնիսկ պուլտով չէին էլի հեռուստացույցները, ու փախնեմ, որ քնած եմ։ Սերը այդպես էր, բայց ես իհարկե այդ մասնագիտությամբ չեկա, բայց փորձեցի ամենամոտ մի բան ընտրեմ, ստացվեց արվեստի հետ կապված ինչ-որ մի բան։ Ու հետագայում արդեն ամեն ինչ, ինչ կապված էր կինոյի հետ, միշտ տենց կատակով ասում եմ, բայց մեծ հաշվով է դա, որ նույնիսկ եթե պետք է ուղակի լվանալ, սրբել ինչ-որ մի բան, ու ինձ կանչում է, ես ուղակի գնում էի, որ այդ կերպ տեսնեի, սովորեի ու հասկանայի ոնց եմ կարողանալու այդ աշխարհի հետ ինչ-որ մի կապ ունենալ։ Գիտեմ, որ համասարանական կրթությունն ես մշակույթ եւ արվեստ, բայց միևնույնն է դա այսպես զուտ տեխնիկական առումով կինոյի հետ այդպես ուղիղ առանջություն չունի, ուղիղ կապ չունի։ Ինչ-որ մի պահի դու այդ քո մղումները քեզ տարել են դեպի կինո, ինչ-որ մի դիպվածքով դու ընկել ես էլի այդ ճանապարհին։ Հետաքրքիր է նաեւ այդ, եթե կարելի է դրա մասին։ Իրականում երևի ամենաառաջի այդ ոգևորությունը դա այն էր, որ պարոն Յավուրյանին հանդիպեցի, ովքեր իրան գիտեմ, բոլորը ճանաչում են, որ ինքը ուներ թեյնիկ փոքր, որի մեջ իրականում կոնյակ էր լցված, ու այդ կոնյակի շուրջ, որը որ իր մտերիմ աշակերտներին միշտ ասում էր, թեյ ուզում եք, ու մենք գիտենք ինչա, հա։ Ու այդ կոնյակի շուրջ ինքը ուղակի պատմում էր կինոյի մասին կամ իր մանկության մասին, առաջի այդ սերն էր, բայց մասնագիտական առումով կարծեմ, թե ինչ-որ պարաշուտների թռիչքի ժամանակ Վարդանին Հովանիսյան հանդիպեցի, իրան նամակ էի գրել, որին ինքը մոտ 2 տարի երևի չէր պատասխանել կամ տարի ու կես։ Հետո հա արդեն բազմամեդիա դոկումենտալ ֆիլմերի ստուդիայում այդպես ինձ գտա։ Այդտեղից արդեն ավելի փորձեցի մասնագիտական կողմնորոշումը խորացնել, ու իրականում շատ սովորեցի բոլորից, եւ գոլեգաներից, եւ թեկուս նորեկներից, այնց առողջ սովորելու տեղեր։ Here is our northern defense line. Your thirst is our thirst. Any man approaching Kairos from the north must be eliminated. The wind is rising. The enemy is ferocious, boy. Ինձ
համար ամենակարևոր հանդիպումներից մեկը եղավ նաև Ջեսիկա Վուդվորթի հետ հանդիպումը, ու ինքը շատ բաց էր, ինքը շատ սիրում էր Հայաստանը, ու անգամից իր թեմային արդեն ծանոթանալով առաջարկեցի փոխենք, գնանք իմ սիրելի տեղերը, ու ինքը շատ բաց մարդա այդ առումով, ինչ ինձ թվում է ստեղծագործողի համար շատ-շատ կարևորը։ Դրանից հետո որոշվեց, որ ֆիլմը այստեղ է նկարահանվելու, որոշ ժամանակ անց ինքը եւ Պիտեր Պրոսենսը, մեր գլխավոր պրոդյուսերն է ֆիլմի, Բելգիայից, իրանք ինձ հրավիրեցին Նիդերլանդներ, ու այնտեղ արդեն որպես համարտադրող կնքեցինք պայմանագիր։ Ցավոք սրտի ֆիլմի հետ տեղի ունեցավ են, որ հետագայում եղավ աշխարհում COVID, և COVID-ին զուգահեռ մեր մոտ սկսեց պատերազմը, բայց այդ համագործակցությունը իրականում արդեն 4 տարի շարունակվել էր, մենք իրական բոլոր գումարները ֆիլմի հավաքել էինք, այսինքն 5 երկրով հավաքել էինք, այդ պայծրությամբ 4 երկրով հավաքել էինք հայկական տեղանքներով, հայկական տեղանքների նկարներով, բայց ցավոք սրտի արդեն հնարավոր չեղավ, որ ֆիլմը ստեղ նկարահանվի, ու ֆիլմը տեղափոխվեց Սիցիլիան նկարահանվեց։ Ես ասացի, որ դե այդ պարագայում պետք է հրաժարվեմ, եւ իրենք ասացին, որ դու մնում ես նախագծում, որտեւ մենք առանց քեզ չենք պատկերացնում նախագիծը։ Արդեն իսկ որոշակի դերեր կային, որ հայեր էին պրոտոտիպերը այդ կերպարների։ Դե ի վերջո նախորդ շրջանի առած ամբողջ աշխատանքի տրամաբանությունը ասում է, որ այդպես միանգամից խզել աստեյության նաև պրոֆեսիոնալ տեսանկյունով հնարավոր չի, որովհետև գլխավոր պրոդյուսերների համար կարծում եմ կարևոր է այն մասնագետների հետ շարունակել աշխատել, ովքեր առաջին կետից ծանոթ են պրոյեկտին ու անձնական ներդրում ունեն այդ պրոյեկտի զարգացման մեջ, հետևաբար ենթադրելի է, որ չէր կարա էլ այդպես միանգամից կտրվեր, մի քիչ ալոգիկ կլիներ դա։ Այս պարագայում, եթե ֆիլմն է առաջնայինը եւ ոչ փողաշխատելը, ճիշտ է, որ լոգիկան այդ է հուշում։ Ու այս պարագայում, այսինքն իմ գործընկերների համար հենց ֆիլմներ կարևոր է։ Իմ համար որպես հայ պրոդյուսեր խիստ կարևոր էր, որ մենք արդեն ունեինք 5 իտալացի դերասանների տեխնացու, եւ մենք որոշեցինք, որ չէ, մենք մի հատ ենք հայ դերասան փնտրում, ու էլի կովիդի շրջան, այսինքն ոչ կարանք կասինգներ անենք, ոչ կասինգից հետո ռեժիսորը կարող է գա կամ գնա, ոչ մի բան չենք կարող անել, ու այդպես որոշեցինք արդեն Սամվել Թադևոսյանի տեխնացությունը, ես ռեժիսորը, գլխավոր նկարիչը ֆիլմի, մենք կողմ ենք, որ մենակ այդ տեխնացությունը պահենք այդ դերի համար, ու Սամվելը շատ պատրաստական էր, ինքը ինձ խնդրեց թեմատիկան բացատրեմ, ես հիշում եմ այդ պահին էլի դեռ Արցախում էի, այնտեղից մի նախադասություն ասացի Սամվել, շատ պետք չի մտածես ինչի մասին, այն վիճակի մասին, որ հենց հիմա մենք գտնվում ենք, ու մենք փաստորեն տենց Սամվելի հետ միասին, ռեժիսորը ու գլխավոր նկարչի հետ միասին կարողացանք ամբողջ անձնակազմին համոզել, որ չնայած Հայաստան ամենաքիչ գումարն է բերել նախագծում, բայց գլխավոր դերերից մեկը հայ դերասան է խաղալու, ու իմ համար էդ այնքան կարևոր էր, որովհետև այս առումով թեպետ շատ տխուր էի, որ այստեղ չէր նկարվելու, բայց նաև ուրախ էի, որ հայ դերասանը գլխավոր դերակատարներից մեկը դարձավ, ու ոնց որ ցույց տվեցինք, որ լոկացիայից բացի ուրիշ բան էլ ունենք։ Կոնստանտին, second tenant. You're the first thing to show up here in ages. Here is Kairos. Here is our northern defense line. Ի վերջո իսկապես Լուկայի առաջին պրեմիերան, հայկական պրեմիերան տեղի ունեցավ Ոսկե Ծիրան
փառատոնի անցյալ տարվա բացմանը ու անկեղծորեն ես շատ ոնց ասեմ, ես իսկապես շնորհակալ եմ Ոսկե Ծիրանին այդ քայլի համար։ Ես առաջին անգամ իսկապես պատահեցի սոլիդարության մի շատ ուժեղ ակտի, որը շատ հուզիչ էր, շատ շատ լավ մի բան տեղի ունեցավ, շատ լավ էին հորինել։ Դու այդ րոպեին գտնվում էիր Ստեփանակերտում, բլոկադայի մեջ, դու կիսում էիր մեր հազարավոր հայրենակիցների ու նաև մեր, մենք էլ այնտեղ չէինք, բայց մենք էլ մեկ ուրիշ կերպ էինք բլոկադայի մեջ, բայց դու ուղիղ ներսում էիր ու կիսում էիր այդ ամբողջ դժվարությունները, զրկանքները, որ ապրում էր մեր հայրենակիցների հատվածը այնտեղ, հա։ Արդեն որոշված էր, որ պետք է լինի ֆիլմը, Ոսկե Ծիրանի բացման ֆիլմ։ Ես իսկապես շատ ուշ եմ ասել, որ որովհետև տեղում ես արդեն հասկանում եմ, որ երևի թե բացվելու հույս չկա, բայց չգիտեի ինչ ձև ասեմ, որ դե ես այստեղ չեմ լինելու։ Շատ ուշ եմ տեղեկացրել թե Ջեսիկային, թե հետո արդեն տեղեկացրեցի Կարենին, Ավետիսյան, ու մեկ-երկու օր հետո ասում եմ, ես մի հատ գաղափար ունեմ ու չգիտեմ ինչ կասես դու դրան, ու սենց ասում եմ, կարողա խելքից դուրս բանա։ Բայց երբ որ ինքը ասեց, ու հատկապես ոչ թե իմ հանդեպ սոլիդարության, այլ որ Ստեփանակերտի հանդիսատեսը նայի, ինձ համար այդ ֆիլմը կրկնակի կարևորություն ստացավ, ու իմ արած գործը կրկնակի կարևորություն ստացավ, որովհետև իրականում նաև իմ Արցախի ընկերները, ովքեր ինձ ամբողջ օրը այնտեղ տեսախցիկով տեսել էին, այդքան էլ տեղյակ չէին, ես ինչով եմ զբաղվում, ու շատ էին ուզում տեսնեին, բայց այդ պահը այնքան կարևոր էր, որ հենց այդ ֆիլմը ու հենց Ստեփանակերտի հանդիսատեսը ու զուգահեռ Երևանի հանդիսատեսին նայելու հնարավորություն ունեցավ։ Ես մի քիչ մտավախություն ունեի թեման ոնց է անկալվելու, արդյոք ինչ ձև բան կանեն, ու բոլորը միաբերան ասում էին, որ մեր վիճակի մասին էր։ Այդ տեսանկյունով ինքը շատ հետաքրքիր, մի այդպես կանխազգացողական, ինչ-ինչ բաներ կարող ենք այդպես վերագրել ֆիլմի հեղինակներին ու արտադրողներին, որովհետև եթե հետադարձես անուն գաղափարի զարգացումը մինչև հանրությանը հասնելը, թվում է մի 5-6 տարի առաջ արդեն կանխազգացողություններ կային աշխարհի հետ տեղի ունեցողի, որի մեջ հիմա մենք ենք։ Իրականում Ջեսիկան միշտ ասում է, որ ինքը հենց այդ նպատակով էլ նկարել է, որ այդ իր մտավախությունն է։ Ու երբ որ արդեն ինքը ընտրել էր Հայաստան, ինք շատ լավ ճանոթ Հայաստանի պատմությանը, ու մեր բոլոր թե պրոդյուսերական այդ նոթերը, որ գրում ենք, տեսլականները, թե ռեժիսորի տեսլականերում միշտ այդ մասին գրվում է, որ երբ որ դեռ պլանավորված էր, որ Հայաստանում է, որ նաև այս մի երկիրը, որը ամբողջությամբ տեղյակ ու շնչում այդ թեմատիկա, որը այստեղ նկարելու ենք։ Ինչի դոկումենտալ կինո։ Հիմա մտքում ունեմ մի քիչ գեղարվեստականը, ինչի համար, որովհետև երբ որ Բլոկադայում, այսինքն 20 թվականից սկսած, երբ որ նկարանումներ արեցի Արցախում ու հետո նաև ամբողջ Բլոկադայի ընթացքում, հետո որ դուրս է եկել, նամանավանդ առաջի երկու ամիսը ու այդ բոլոր ապրումներից հետո, բայց ամենակարևոր հանգամանքներն էր, որ հսկայական ինքնախարազանում կար, որ այն ինչը ես տեսել եմ, դրանից ոչ մեկը ես չեմ նկարել։ Ու նաև մի կարևոր հանգամանք եկար, որի մասին նույնիսկ դենց հասցրել էի վիդեոբան անել, որ հենց այն ամենանկարելու պահերին ես նույնիսկ մտավախություն եմ ունեցել իմ կամերան ուղակի հանեմ, ինքը պահած է եղել ու հեռախոսով 20 վայրկյանանոց կադրեր եմ արել, ու կյանքը տենց մի բան է երևի, թե ընդհանուր առմամբ, ու հիմա մտածում եմ, որ գուցե այդ փորձառությունը կեսը կարողա հետագա պետքա հենց
գեղարվեստական միջոցով ինչ-որ մի ձև արտահայտվի։ Բայց մեր երկրի համար դեռ շատ եմ կարևորում դոկումենտալը, որովհետև հետագա բոլոր գեղարվեստական ֆիլմերը, գրվածքները, սոցիոլոգիան, հոգեբանությունը կարան հիմնվեն այդ դոկումենտալ կինոների վրա։ Ես կարծում եմ, որ եւ փաստորեն ցավոք արդեն ամբողջ աշխարհը մի հատ նենց արագության ու հեղեղուկ վիճակում ենք, եւ լուրերը իրանք այնքան սպասարկող են ամբողջ աշխարհում, դեռ թվում է, թե դոկումենտալ կինոն այն միակ գործիքն է, որ պետք է այս պահին վավերագրի, թեկուս իմանձնական տեսանկյունով, դա էլ է ցույց տալիս, ես այդ պահին ինչ տեսանկյուն ունեի, բայց պետք է դեռ վավերագրի, որ հետագայում մենք հասկանանք, ես ինչ տեղի ունեցավ։ Ես շատ եմ սիրում մարդկանց, երևի կյանքում բնավորությամբ այդքան էլ շփող չեմ, բայց այս գործիքը ինձ հնարավորություն է տալիս իրանց հետ լինել։ Դու հետազոտող ես մարդում վավերագրության միջոցով, վավերագրական կինոն որպես հետազոտություն ես տեսնում կադրի հետևում հետևելու մարդուն, թե կինոն կինոյի պատկերի միջոցով մարդու մասին պատմելու։ Հետազոտող հաստատ չեմ, առաջնային իսկապես այդ ինքը ինձ համար շփման գործիք է, ու երկրորդը կարենալ պատկերի լեզվով նույնականանալ երբեմն, որովհետև ինձ այդ ծանոթ է, այսինքն ամեն դեպքում այն ֆիլմերը, որոնք մինչև հիմա եմ արել, ինձ այնքան ծանոթ իրավիճակ է, սկսած նույնիսկ մանկությունից եւ այլն, փորձել այդ իրանց երբեմն լռությունները եւ այլն դրանք էլ պատկերել, կարևորել են ապրումները, որոնք իրանք ապրում ու չեն կարևորում։ Կարող է դա է։ Հետաքրքիր է, որտեղ էր այդ Վարսավիրանոցը իրականում, որտեղ լոկացիա։ Երևանում թե Վանաձոր։ Չէ, Երևանում 15-րդ թաղամասի մոտ էր նա։ Ո՞նց էս պատահել հերոսին։ Կարծեմ սկիզբը թեման է եղել, հետո են հերոսին գտել։ Այսինքն, որովհետև տենց հայտարարված մրցույթ էր տղամարդկանց մասին եւ այլն, ու առաջնային մեր համար որտեղ կարող ենք պատահել տղամարդկանց, որտեղ իրանք անկեղծ լինեն։ Եվ երևի մյուս ֆիլմերն էլ եմ այդ տրամաբանության բանում, այսինքն իսկ որտեղ իրանք անկեղծ կլինեն, որտեղ որ իրար հետ հավաքված կլինեն ու մենք մի քիչ անտեսանելի կլինենք, որտեղ որ մեզ ուշադրություն չեն դարձնի, ու որտեղ որ իրանց առօրյա բան ինչ որ գործը կանեն, այսինքն այդ առօրյա դետալների մեջ էլի երևի նախորդ հարցնեմ մի քիչ պատասխան, բայց այդ առօրյա դետալների մեջ է, որ ավելի շատ ասելիք կա։ Ես նորմալ է, ոնց որ ես ինձ գտել եմ այս կյանքում, էլի։ Տենց է։ Ну, իրոք գտել եմ։ Գտել եմ, փառք Աստծո։ Գոհ եմ։ Մեծ փողեր չեմ աշխատում։ Йола. Нормально. Մեկ ներկար ասմա Տոլիկ, դու որ չալիկով էլ գազ գործի, մեկա մենք կումոտ են գալու։ Որ չալիկով էլ գազ, մեկա կումոտ են գալու։ Հետ տարբեր ձևի բան կարելի կյանք, ես շատ գիտեմ։ Վարսավիրին պատահում ենք այն մյուս ֆիլմում։ Միանշանակ պատահում ենք, այսինքն քո ու իր մեջ կամ լոկացիայի մեջ արդեն որոշակի մի կապ ստեղծվում է, բայց չգիտես ինչի դու մյուս ֆիլմը, այ ուզում եմ դրա մասին խոսենք, ինչի ենք ուզում, ինչի ենք փակում մեր այդ ֆիլմերը, ինչի չենք ուզում, որ տեսնեն մյուսները, խոսա դրա մասին, անժելա։
Որովհետև գիտես, հա, ես շնորհակալ եմ իսկապես այդ ֆիլմը տեսնելու հնարավորության համար, բայց օրինակ ինձ շատ ուզեց այդ աշխատանքը, տոնածառի պատմությունը։ Դա մեր քիչ առաջվա պատմությունն է, որը մենք բոլորս միասին ապրել ենք ու մեր պատմությունն է դա։ Հետաքրքիր է, ինչ է տեղի ունենում հեղինակի հետ, արվեստագետի հետ, դոկումենտալիստ արվեստագետի հետ։ Ինչ է տեղի ունենում, որ ինքը այն ինչ որ մի պահից հետո արել է, բայց չի կարողանում դա կիսել հանրության հետ։ Այդ հետաքրքիր է վավերագրողի դիրքից։ Մենք որպես հասարակություն պատրաստ չենք դա տեսնել, դու մեզ ես կասկածում, թե դու պատրաստ չես դա կիսելու մեր հետ, քո հայացքը։ Իրականում երկուսն իրար հետ, որովհետև այդտեղ կան ամփորձ կինոգործիչի լիքը սխալված քայլեր, ֆոնդային պատմություններ, որտեղի վերջո ուղակի աշխատանքն ավարտին հասցնելու խնդիր դրեց իմ առաջ, եւ ոչ թե ֆիլմը ավարտելու։ Ու սկսած նկարահանումներից շատ օպերատորներ ինձ հետ չէին գալիս, պատճառաբանելով, որ ֆիլմը քաղաքական է, թե պետ ինքը եւ գուցե այն ես հիմա կասեմ ամեն դեպքում գոնե հայացքը, եթե անգամ ֆիլմը տես չի ստացվի, եզակի դեպքերից է, որտեղ քաղաքական գործին ուղակի որպես մարդա դիտարկել ու այդ ձև ներկայացրել։ Արվեստը կուսակցականացված եւ այլն չի կարա լինի, բայց արվեստը ինքը որոշիչ քաղաքականությունն է, որտեղ քաղաքականությունը մենակ քաղաքական գործ չի, իմաստը չի որ ունի։ Եվ մենք այսօր շատ ենք դա դրա հետ շփոթում։ Արվեստագետը անկախ է, ու ինքը ոչ արվեստագետը, եթե նույնիսկ տեսանկյունը հայտնում, որ պետք է լինի խաղաղություն, դա դիրքորոշում է։ Եվ որևէ արվեստագետ, որ առանց դիրքորոշումը դա ազատություն չի։ Դիրքորոշումը դա կարևոր բան է, այսինքն արժեքային, քո արժեքային համակարգերի վրա հենված դիրքորոշումը։ Բայց այդ ֆիլմի պարագայում շատ վտանգավոր էր, որ ինքը այն սուտ ճակերտավոր քաղաքականության հետ է կապվելու, ու ես չէի ուզում իմ առաջին, նո ամենաառաջի քայլը չէր, բայց առաջին ինքնուրույն գործը կապվեր մենակ դրա հետ ու ինձ մենակ այդ պրիզմայով հետո դիտարկեի։ Հասկացա, այսինքն ինչ որ չափով նաև պաշտպանել ես ֆիլմը, այսպես ասած, մեկ գծով նայելուց, որտեվ կարող էր եւ իհարկե կա։ Բայց ես այդ վախկոտություն եմ համարում, այնպես չի, որ դրան հպարտանում եմ։ Եվ դրա մեջ նաև անվստահություն կա քո հանդիսատեսի նկատմամբ, որը որ ինձ միշտ ճիշտ հակառակով զարմացնում է։ Մեր հանդիսատեսը նա մանավանդ որը որ դուրս է ֆիլմ արտադրողների ոլորտից, բավականին ադեկվատ էմոցիոնալ ընկալունակություն բաց հանդիսատես է։ Շրամ ունես։ Հա, փոքր ժամանակվանից է մնացել։ Ահ, չի երևում։ Հա, թողել եմ արդեն։ Մի քանի հատ ունեմ, վերևն է մի հատ մեծը կա։ Մեծ փոքր վախ գրվարը ես եղել։ Չէ, մեծը մարտի 1-ից է մնացել, ռոստիկանն է պտել։ Մի հատ է հետևը կա, վերջը գլխիս վալի, լիկի շրամ կա։ Բայց դրանք չեն երևում, մենակ ես ներքևին նա։ Ես էլ երևի 2 տարեկանում ընկել եմ շշի վրա, շիշը ճրել է։ Ի վերջո դու ակտիվ արտադրող ես վավերագրական կինոյի հատկապես, նկատի ունենալով Թոնրատոնը ու նաև մի քանի ուրիշ նախագծեր, որոնք ժամանակ առ ժամանակ լսում ենք, որ իրենք
process-ների մեջ են, որպես նոր սերնդի ներկայացուցիչ, ոնց կգնահատես մեր իրավիճակը գլոբալ կինո ինդուստրիայի ներսում ու նաև լոկալ մենք մեր ներսում, ինչ իրավիճակում ենք մենք, ինչ զարգացումներ ես այստեղ տեսնում։ Ինձ համար երևի այս թեմայի մեջ խիստ կարևոր է խոսել նրա մասին, որ մենք պետք է կարողանանք իրապես ընկալել ու դրա մեջ ռոմանտիզմ չտեսնել, որ մեկի շարժը մյուսի շարժին անպայման նպաստում է, անպայման։ Ու մի քանի աշխատարաններ եղան ընդամենը, նու տարիների ձգվածքով, ասենք 3 տարվա կտրվածքով դոկումենտալ ֆիլմերի ասպարեզում, ու ինքը իսկապես բերեց իրապտուղները, իհարկե որոշակի ներքին փոփոխությունների վրա հիմնվելով նույնպես, որովհետև ես մեկն եմ, ով թերություններն էլ ասում, բայց ով տեսնում է միշտ դրականը, ու հետ առումով ինձ այնքան հանգիստ եմ զգում, որ որևէ մեկը ինձ չի կարող ասել, այ գալիս ենք այդ թերության, որ այս կամ այն խմբին եմ պատկանում, որովհետև բոլորին բարձրաձայն վատն էլ ասած կամ լավն էլ ասած կամ, հասկանում եք։ Վավերագրական կինոն իսկապես որոշակի առաջընթաց ունի ու չի կարելի դա չտեսնել։ Այսինքն մենք նույնիսկ օրինակ մեր ֆիլմը արդեն 10 ավել փառատոններ գնացել է, այն առաջնային փառատոնները նշում ենք, ասում ենք, բայց արդեն նույնիսկ չենք ասում Ֆրանսիայի այսինչ քաղաքում տեղի ունեցող փառատոնը, առաջ եթե հայկական ֆիլմը որևէ դրսի գրադարանում հայկական համայնքում ցուցադրվում էր, դա օրիթ էր մեզ համար, բայց հիմա միջազգային փառատոններ են գրում ֆիլմերը եւ 10-ից ավել փառատոնների են մասնակցում, 10-ից ավել։ Մենք վերջերս միայն որոշեցինք փորձանել հենց գումարով տոմս վաճառել, որը էլի ինձ համար խիստ կարևոր հանգամանք, անկախ ինչքան գումար հետ կգա, արտադրողի նկատմամբ հարգանք ունենալու, խիստ կարևոր կարևորելով հանդերձ համարտադրությունները որպես նաև սովորելու աղբյուր եւ նաև փառատոնները որպես հարթակներ, պետք չի ընդհանրապես ցածրացնենք ընտրված թեմատիկաները եւ թե մեր հասարակության համար ինչ կարևորություններ ունեն այդ թեմաները եւ դրանց մասին բարձրաձայնելը։ Բոլոր 5 ֆիլմերը եղել են կին արտադրողների կողմից, գրեթե բոլորը կանանց մասին ֆիլմեր։ Եվ այն թեմաները, որոնք առօրյա կյանքում մենք չենք է բարձրաձայն, խնդիրների եւ ցավոտ տեղերի մասին։ Ինձ համար այդ շատ-շատ կարևոր հանգամանք է։ Ինչը պետք է մենք ուղենք, ես կարծում եմ, իհարկե ես չեմ, որ պետք է մենակով ասեմ, բայց մենք պետք է ավելի բաց լինենք միմյանց հետ համագործակցելու համար։ Եվ մենք եթե լայն երազենք, կարծում եմ ամեն ինչ տեղից է գալիս, ու այդ միակ բանն է, որ ես կարում եմ անել, ես ինձ ֆիլմ արտադրող անգամ չեմ համարում, ոչ էլ ռեժիսոր ու պրոդյուսեր, բայց ես շատ համարցակ երազող եմ, որովհետև միշտ որ չի երազել, միշտ մամային կատակով ասում եմ, որ պանելի տակից դուրս չի գա, բայց հա ես ուղղակի շատ լայն երազող եմ։ Ու ես մտածում եմ, երբ որ մենք լայն երազենք, այդ կոնկուրենցիան ներսում չի լինի։ Մենք կլինենք մի դաշտ, որը օրինակ կոնկուրենցիայի մեջ կլինի տարածաշրջանի հետ, հետո ավելի լայն ու ավելի լայն։ Այդ ու ես հավատում եմ դրանը, այնպես չի, որ ես կարծում եմ, որ դա ռոմանտիզմ է։ Ու մենք պետք է սովորենք բաց հարթակներում տարբեր կարծիքներ լսել ու քննարկել։ Ըստ իս միայն քննարկումների արդյունքում եւ բացերը նշելու արդյունքում մենք կգանք որևէ կետի։ Այս քո անցած արտադրություններից որ ֆիլմից մի խոշոր պլան ասես, որը կնախընտրես, որը արի այսպես ասենք, որը այ քո սրտով ա ու դու կուզենաս այդ խոշոր պլանի միջոցով օգտագործելով այս հաղորդումը գուցե մեկ ուրիշ բան էլ ասել։ Մեկը պետք է ասել։ Եթե երկուսն է, երկուս ասա, ես այդ պրակտիկան ունեմ։ Դե իրական երևի ֆիլմը, որը որ չենք խոսը Արցախինն ամեն դեպքում, որ այս պահին ամբողջովին միտքը զբաղեցնում է, բայց Լուկայից ամեն դեպքում, երբ որ Լուկան հետ աշխարժվում է տանորոշությանը գուցե։
տոնաց առից? Ով։ Տոնաց առից Եվի վերջի պարը։ Խոշոր պլան չի, բայց ինչ որ ձև է տենց խոշորացույցներ այդ մեծ տոնաց առի կողքը։ Ու այդ ես կինոյում այդ պահը սիրում եմ այդ հակասական, որ սկիչ գիտես լավա թե վատա, բայց բուչուր տոնածառը գոնե դրվեց, բայց այդ տխուրա թե ուրախա անհասկանալի պահա ու շատ դիտողներ էլ տենց էլ չեն ընկալում այդ պետքա տխրեն այդ պահին, թե ամեն դեպքում դրվեց։ Երևի է այդ